Zum Wöller. Kavarun. Gavarun. Հայրը փոստի աշխատող էր, շատ հետաքրքիր մարդ էր, որը ահավոր սիրում էր թատրոն, նա շատ արտիստիկ մարդ է եղել, շատ ֆանտաստիկ արտիստիկ մարդ է եղել, սիրել է երգել, պարել, կազմակերպել է թատրոն, սիրողական պարզ է, բայց թատրոնը կազմակերպել, ինչևէ, երևի ինչ-որ ազդեցություն եղել է Դեղուլացյանի վրա։ Իմ լուսահոգի ծնողները շատ ներդաշնակամություններ էին, շատ գեղեցիկ մարդիկ էին, ես գուցե չաբազանցնում եմ, բայց կյանքումս չեմ տեսել այդպիսի սիրող ծնողներ, ինչպես իրենք էին սիրում իրար, ինչպես էին տանջվում իրար համար, կարոտով մնացինք մենք, մեր ծնողներից շատ կարոտով մնացինք։ Տեսում ես պարադոքսա, չէ, թե նրանք պետք է կարոտով մնային, որ չտեսան մեզ, մենք ինչի ասանք, բայց ես դեպքում մենք կարոտով մնացինք, շատ կարոտով մնացինք։ Եվ միշտ էլ հաճախելով գերեզմանները, այդ կարոտը խեղդում եմ ես, որտև լավ մարդիկ էին, շատ, շատ հոյակապ ծնողներ էին։ Դովլացյանի մասին ինչ գիտեք։ Նո, դերասան, կինոդերասան, ռեժիսոր, առաջ երկու ֆիլմը արել է Ռուսաստանում, «Սարոյան եղբայրները», «Բարևի ես եմ» և էլ ինչ, «Երևանյան օրերի քրոնիկան», «Մենավորն կուզենի», ինքը շատ ֆիլմերում է նկարվել, բայց իրա ֆիլմերում նույնպես նկարվել է, այդտեղ եթե «Սարոյան եղբայրներում», թե «Բարևի ես եմ»-ում նույնպես ինքը նկարվել է, բացի դրանից նկարվել է Ներսես Հովանեսյանի ֆիլմում, ուրիշ ֆիլմերում էլ է նկարվել ուրիշ ռեժիսորների։ Գիտեք ինչ, ինքը արդեն բավականին շատ ֆիլմերում նկարահանվել էր, մոտ մի 3-4 ֆիլմում այդ ժամանակ արդեն նկարվել էր, այսինքն կինոյին մոտեցել էր։ Եվ մայրս այն ժամանակ նաև պնդեց, որ նա գնա և ընդունվի ՎԳԻԿ, այդ կինոինստիտուտը, ճիշտ է, այնտեղ էլ ինչ-որ առեղծածային պատմություններ կա, որ ինքն էր պատմում, որովհետև նա շատ վատ էր տիրապետում ռուսերենին, ձեռքով ոտով էր ասում այդ կոմիսիային պատմում և ասում, երևի իր վարպետը, որին նա շատ, շատ մեծ հարգանքով էր վերաբերվում հետո, ավարտելուց հետո և երախտապարտությամբ և շնորհակալությամբ, դա Գերասիմովն էր, Սերգեյ Գերասիմովը։ Եվ Դեղուլացյանն էլ ինձ միշտ ասում էր, որ ավելին ասենք 80-ական, 90-ական թվականներին մանկական խաղալիքներ կային, որոնք բանալիով լարվում էին, ասում ենք լարվում էին, իսկ մեջը կար զսպանակ, այդ զսպանակը գնալով ձգվում էր այդ լարումից, հետևոր հանում էր, զսպանակը կամ անց սկսում էր արձակվել, և այդ
խաղալիքները կամ մեքենաները գնում էին, ֆռում էին, մինչև զսպանակը չբանվի։ Դովլաթյանը ինձ հետևյալ բանն էր ասում, ասում էր, գիկի ինձ համար ոնց որ այդ մինչև հիմա, ասում այդ զսպանակի վրա եմ ես, մինչև հիմա այդ լարումը, երևի մինչև իր կյանքի վերջը այդ լարումը իրան օգնեց աշխատել, ստեղծագործել։ Հիմա նորից դառնանք Դովլաթյանին։ Էնպես ստացվեց, որ երբ ժամանակներն էին այդպիսին, երբ որ ուսանողի դիպլոմային աշխատանք պիտի լիներ, նրան տրամադրվում էր կինո ստուդիա, նրան տրամադրվում էին ապարատուրնա, նրան տրամադրվում էր տոնվակ, ինչ գիտես այդ ամեն ինչ, ինչ որ պետք է, դերասաններ և նույնիսկ կարող էր հրավիրել կոմպոզիտոր, որ երաժշտությունը գրի ֆիլմի։ Ընդեն ժամանակներ էին։ Էրնեստ Մարտիրոսյանը իր դիպլոմային աշխատանքներ ֆիլմը, որ կոչվում էր «Մարդ լինելը տաղանդ է»։ Չգիտես ինչի, ինձ որպես հասակիցներ էինք իրաճանաչում ենք, առաջարկեց գրեմ, և սա եղավ ինձ համար բախտորոշ, որ հետագայում հանդիպենք Դովլաթյանի հետ։ Բարև ես եմ ֆիլմը արդեն գրեթե ամբողջովին նկարված, բայց Տարի Վերդիևը պետք է գրեր երաժշտությունը, չգիտեմ ինչի խանգարեց, ինքը ուրիշ ֆիլմով էր զբաղված, թե առողջական վիճակը, և հարկավոր էր, որ ֆիլմն ունենա կոմպոզիտոր։ Դովլաթյանը բարի բախտի բերմամբ տեսել էր, իմ բախտի բերմամբ էլի, տեսել էր Էրնեստ Մարտիրոսյանի ֆիլմը, և այնտեղ իմ լուծումը իրեն զգացել էր, որ կարող է այդ լուծումը համապատասխան լինի «Բարև ես եմ» ֆիլմին։ Նույնց հրավիրեցին, նստացրին ինքնաթիռ, տարան Մոսկվա, փակեցին Մոսֆիլմի դիտադահլիճում, և 4 ժամ ամբողջ չմոնտաժված նյութը նայելուց հետո, արդեն ձեռքը ստվին սցենարը, բան այդ ամեն ինչը, ես գրեցի իմ պատկերացումը, թե որտեղ կլինի երաժշտություն, և սկսվեց աշխատանքը։ Եվ սկիզբը, որտեղ հերոսը խոսում է հեղինակի հետ, խնդրում է բացատրել, թե ինչ է կատարվում ազգի հետ այս հրապարակում, ну սա էլ սիմբոլիկ բան էր ինձ համար, հետաքրքիր բան էր, գիտես ինչի որ այդտեղ կատարվում էր Պետրոսյան Սմիսլով մրցանակը շախմատի, ես նկարեցի այդ բոլորը և մտցրեցի ֆիլմի սկիզբը, որոշ բաներ ավելացնելով, բան եւ այլ եւ այլ եւ այլ, եւ հարցը կնում է, սա ինչ է կատարվում, սա կոլեկտիվ, այսպես ասած, արշավ է դեպի անցյալը, հետագայում ֆիլմի վերջում Պանամարը, երբ որ հիանում է Տերիխովայի պարով, ասում է, տեսեք ինչ ազատություն է, մենք երբեք այս ազատությունը չենք ունեցել։ Բացատրիր, սա ինչ է։ Ազգի վիրավորված ինքնասիրություն, որ անցյալում ընչազուրկ էր, իսկ այժմ ձգտում է ինքնահաստատման, թե մի գուցե այսօրվա սուր հարցերից հեռու մնալու ցանկություն է և պատճառ դրանք չլուծելու։ Ամենայն դեպս ես կարծում եմ, որ սա
համատեղ արշավ է դեպի անցյալը։ Այսպես ասած մասսայական վերհուշ։ Դու ինձ լսում ես? Լսում եմ, լսում։ Ցոլակ 7-ը վերցնում է Բաբկեն 6-ի։ Ֆելինին նրա համար չափանիշ էր։ Եվ պիտի ասեմ, ինչ որ բանովել, թե ազգային մտածելակերպով, թե բանով տարբերվելով, ես մենք ունեցել ենք մեր Ֆելինին, դա Ֆրունզե Դովլացյանն էր։ Եման երբ որ բանը հասավ, լավ ինչ լավ որ այսօր դասի ժամանակ եկաք, համ էլ դաշնամուր կա։ Շեփորի թեման սա էր։ Պատմությունը հետևյալ ինքը լավ հնչեց կանոն իհարկե, լավ հնչեց, ու ինքը շատ ուրախ էր Դովլացյանը, որ որտեղ շատ մեծ ամեսների հետ էր ծանոթացել, մեծ ռեժիսորներ, կինոքննադատներ նայել էին, բավական հետաքրքիր բաներ են ասել, բայց բախտը չբերեց, որ հենց այդ ժամանակ Սերգեյ Յուտկեվիչի Լենինը Լեհաստանում ֆիլմն էր, պրիզը գնաց այնտեղ, բայց դա մասնակցել հիմնական կոնկուրսում, դա բավականին մեծ թրիչք էր, իր փաստորեն առաջի իր ինքնուրույն ֆիլմն էր, դա իրոք մեծ ֆիլմ է, իրոք, ասում, վերջացած ասենք կարոտով սկսած Սարոյան եղբայրները, որը առ այսօր մնում է շատ արթի, մինչև հիմա չենք կարողանում այդ Սարոյան եղբայրների թեմայից դուրս գանք, այսօր էլ այդ Սարոյան եղբայրները ակտուալ են, ցավոք սրտի։ Մեզ համար ամենակարևոր էր մի կավարական քաղաք, մի ընտանիք, երկու եղբայր, որոնք տոգորվում են նույն ճակատագրով, նույն ճակատագրով, խառնելով անցյալը, ներկան, վերլուծելով ամեն ինչ, այդ նույն ճակատագրով, թե ինչ անել, ինչպես դուրս գալ, այն հիմնական հարցերն էլ ես կարողացել որ մինչև հիմա էլ գալիս եմ։ Երանի քեզ Հայկ, պապ չես սպանել, տերտեր չես սպանել, միտքդ էլ պարս, պարս, խիղճդ էլ շատ, հանգիստ։ Ինչ պատահեց Հայկ, ոչինչ, մտածում եմ։ Ես էլ եմ մտածում Հայկ, շատ եմ մտածում։ Հա, մտածում եք, դու էլ ես մտածում, Սուրմելյանն էլ է մտածում, քո հետ շաբաթը մեկ փոխվող պրեմիեր մինիստրներն էլ են մտածում, մտածում ես խեշով արդին քամուն տալիս։ Էդ ինչ ես ասում Հայկ, ինչ ես մտածում։ Վերկաց, սպասիր Հայկ, ինչ ասեցիր, վերկաց, ձերքդ դուր ձերքդ։ Նա շատ հետարքիր լուծումներ էր տալի գրեթե անլուծելի ինչ-որ խնդիրների, երևի ի բնե էր, դա երևի քյավառն էր տվել, կամ չգիտեմ են օդը, են մածունը, են լավաշը, են ձուկը, չգիտեմ են խաչքարները, նորադուզի, որ ինքը շատ-շատ էր սիրում, ես դա ազգում էի, նա միշտ վերադառնում էր այնտեղ, ինչ-որ մի օրով, երկու օրով, տարեկան մի քանի անգամ ինքը գնում էր այնտեղ, դերից ինքը ինչ-որ ուժ էր քաղում, այդ հողից, այդ ջրից, այդ տեսարաններից, հասկանում եք, ու դա օգնում էր իրան ապրել, գործանել իր ֆիլմերում, իզուր չի, որ համարյա թե բոլոր ֆիլմերում նա ինչ-որ մի տեսարան նկարում էր հենց այդ ափերին, հենց այնտեղ, դա այդ սնուցումներ, դա կապներ նախնիների հետ,
Դա ինչ-որ պատմական մի բան էր էլի իր համար, որը բավականին երևի ճիշտ էր, շատ ճիշտ էր. Նենց մթնոլորտ էր ստեղծել պլաշատկայում, որ պատկերացրու մի անգամից մարդու խաղալ էր գալիս, մարդը մի անգամից մտնում էր այդ իրավիճակի մեջ, ինքը շատ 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 խորը մարդ էր, ինքն էլ Յավուրյանն էլ, Ջիգարխանյանն էլ, Ջիգարխանյանը գալիս էր բանին, Ֆրունզին ձեռքը վերցնում էր, ասում էր, «Ես քեզ հինգ հատ միմիկա վեց հատ ինտոնացիա»։ Всегда испытываю трудности при определении жанра своих картин. Сейчас мы пытались снять фильм «Хронику одной деревни», ну, впитавший в себе чудеса. Чудеса перемещения во времени и пространстве существуют в произведениях Варкеса Петрусяна, по роману который создается наш фильм. Но незавидная судьба Лернасар. Источник всех тревог и забот главного героя Комсаряна. Ну, по-моему, позиции главного героя Комсаряна во многом созвучны тому мироощущению, той боли, которая у меня в душе. Շատ բանը պետք է լիներ, ոնց որ երևում է, էլի, այսենց պետք է լիներ. Այս սենց խնդիր էի ստացել, ու տխուր, տխուր, որ չկան, որ գնացել են, իսկ Վովան ընդհակառակը պետք է լիներ, մի տեսակ իրոնիկ, մի տեսակ սառը, տատիկս նայում է, ուրախ, վստահ, որ լավ եմ ես խաղում եւ այլն եւ այլն, մինչեւ հասնում է այդ տեսարանը, վատ, տատիկս ուրեմն գլխաշորը քաշում է գլխի ու ասում է, «Անետ, թաղեմ քեզ»։ Հազվադեպ էր լինում, որ ես իրան դիմեի որպես հայր, միշտ ան հայրանուն որ է դիմում, ու դա ճիշտ էր, որտև բան էր կա, որ տղայի հետ մի քիչ քաշվես բաց լինել, ասել բան անել, բայց եթե որ դու նաև ընկեր ես,
Ընկերոջը դավելի հեշտ է ինչ-որ բաներից կիսվել, ասել, ինչ-որ տեղ նախատել կամ ճիշտ ուղու վրա դնել կամ չդնել. Միշտ միասին ենք եղել։ Չէ, դա չէր նշանակում, որ մեր բոլոր հանդիպումները այնպես կամ վեճ չկար մեր մեջ, ինչքան ասեք, ինչքան ասեք, երբեմն շատ դաժան բնույթով, անզիջում, բայց միշտ կար մեծ էր, իմ կյանքի մեջ մեծ բլոկա այդ դովլացյան հասկացողությունը։ Ну, не то, что мы дали клятву, мы действительно дали слово друг другу делать в Армении кино. Довлатяны есть шат и сиру, шат, вдев, ничур масник унер, и меч ничур банер дыре. Их же потом с Евуряном, оператором, на все, называли на любое, они поехали поднимать армянское кино. И вот... Амина Сарцапелин, это хроника ереванских дней. Ես առաջին անգամ տեսա Ֆրունզիկին լաց լինելուց, որտեղ այդ ֆիլմը չէին ընդունում, ստիպում էին, որ ինքը կադրերը կտրի։ Թե ինչ եմ քաշել այդ մի տարվա ընթացքում, դա միայն իմ այսօրվա առողջությունը վկա է։ Երևանը նա շատ էր սիրում, նա ինքն ու Խորիկ Աբրամյանը, Խորեն Բաբկենիչը, շատ էին տարված Երևանով, Երևանի սիրուն աղջիկներով, Երևանի փողոցներով, սրճարաններով, ռեստորաններով, կարողապատայի սա քշեր Երևանում իրանք ապրեին Երևանով, ստեղից ընդեղ գնային, չգիտեմ, մանգային փողոցներում, բանանային, չգիտեմ, այդ իրանց տեղն էր, ինքը բարեր ունի, որ ասում էր Երևանը շատ ուրիշ քաղաք է, ասում էր շատ մեծամեծներ են մանեկել Երևանի փողոցներով, թողել Երևանը գնալ, դա ինքը ասում էր, որ դա հանցագործություն է, ինքը շատ էր սիրում Երևանը, շատ նվիրված էր Երևանը, ընդհանրապես հայի տեսակին։ Ես հույս ունեմ, որ կգա ժամանակ, որ Երևանը կցրպտա, կծիծաղի, երիտասարդությունը համարձակ դուրս կգա փողոցներ, համարձակ կծիծաղի, համարձակ կատակներ կանի, մինչև ուշքիշեր, մինչև առավոտ, ինչպես այն ժամանակ մեր ծերում դանում էր։ Ներեցեք ընկերուհի, որտեղ այստեղ բժշկական ինստիտուտը։ Հենց ձեր դիմացը։ Ինչ եք ասում։ Լսիր Արտյոմ, արի վերադառնանք Լեռները, Երևանում ավելի հեշտ վագր կբռնես, քան սրտասավ աղջիկ։ Կարծում ես։ Зарян, привет! Здравствуй. Ты извини, я спешу. Спеши. Саове? Инчимана. Привет. Гелав, гнацик. Мэнк шатэнк сирым Беревана. Егэлэн, вор ес Хорин Абрамьяни хэт, ерек кишер у церек, чэнк нэ манэнк эке Ереванов, яцэлэнк, хосэлэнк, вичэлэнк,
արել ենք ամեն ինչ, ինչ որ կարող էր անել երիտասարդ տղա, սիրելով Երևանը, Երևանի փողոցները, այն մութանկյունները, այն կողտրիկ տեղերը, որտեղ կարելի է եւ սիրել։ Գինե, հա, տղամարդ է։ Իսկ իմ կարծիքով գինե։ Չէ։ Մեզ մոտ հազվադեպ են կանանց հարցաններ կանգնեցնում։ Մի ես կողմ մնայիր։ Չի կարելի։ Չի կարելի։ Երևանը պետք է չթողնել, Երևանը պետք է սիրել, Երևանը պետք է ցաղկացնել։ Երևանը ունիկալ քաղաք է։ Շատ ունիկալ քաղաք է, շատ ինքնատիպ քաղաք է։ Շատ մարդիկ են քայլել Երևանի փողոցներով։ Շատ մեծամեծներ են անցել գնացել Երևանի փողոցներով։ Շատերն են գովել Երևանը, եւ իրաշչյան մեջ, եւ խոսքով, եւ կինոյում։ Չէ, չեմ ավատում։ Ես ավատում եմ, որ Երևանը կսիրվի, կմնա, եւ թողնել Երևանը, դա երևի հանցագործություն կլինի։ Չի կարելի։ Երևանում ավելի հեշտ վագր կբռնես, քան սրտասավ աղջիկ։ Կարծում ես։ Thank you.